Սուրենյան, 3 օրից ընտրություն է լինելու, ձեր տպավորությունների մասին ենք ուզում նախ։ Ես վստահ եմ, որ օրինական ընտրությունների պարագայում հավաքական ընդդիմությունը համոզիչ հաղթանակ է տանելու։ Խոսքս 3-4 առաջատար ընդդիմադիր ուժերի մասին է։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանը դիմի տոտալ ընտրակեղծիքների ու ռեպրեսիաների, կստանա հայկական հեղափոխություն։ Տեսագրություններ տարածվեց, տեսանք, որ ՔՊԱ-ականները ընդդիմադիր ուժերի աջակիցներին քաոզարշավ իրականացնելիս բռնության են ենթարկում, տեսանք, որ ԲՀԿ-ն համապատասխան արձագանք է տվել, բայց դուք անձնապես ինչպես եք գնահատում այդ քայլերը։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ առանց բռնությունների, ռեպրեսիաների իշխանությունը պահպանել չի կարող, բայց ինքը մի բան է սխալ հաշվել։ Ինքը հույս ունի կամ իրան սխալ զեկուցել են, որ ընդդիմությունը ասիմետրիկ պատասխան երևի չի տալու, բայց սխալվում է, այսինքն մենք քաղաքական շատ կոշտ արձագանք կտանք, այդ կոշտ արձագանքը փողոցն է, այսինքն եթե իրանք դիմեն ընտրությունների օրն էլ շարունակեն այս նույն ընթացքի մեջ, մենք գիտենք, չէ, որ մի տարի ինքը ռեպրեսիաների միջոցով է իշխանությունը պահում, վերջին օրերին դրանք ավելի այլանդակ դրսևորումներ ունեն, ասենք այդ ուժեղ Հայաստանի անդամներին ծեծելը, հետո Հայաստան դաշինքի ներկայացուցիչին ծեծելը, մեր համար նույնն է, ինչ որ Բարգավաճ Հայաստանի վրա է հարձակում տեղի ունեցել, որովհետև ընդդիմադիր որևէ գործի կամ սեգմենտի ռեպրեսիաների ենթարկելը հասարակությանը ահաբեկելու միտում ունի, այսինքն ինքը փորձում է վախի մթնոլորտ ստեղծելով ցածր մասնակցություն ստանա ընտրությունների, որպեսզի վարչական ռեսուրսի միջոցով կոնսոլիդացված ինչ-որ թիվ բերի տեղամասեր եւ այդպիսով վերարտադրի իր իշխանությունը, բայց ես նաեւ իրան դիմելով այսօրվա հանրահավաքի իմ ելույթն էլ է դրան նվիրված լինելու, ասում եմ, որ սա բացառիկ շանս է հենց իր համար, Նիկոլ Փաշինյանի, սա վերջին շանսն է, որ ինքը կարող է օգտագործել անցնցում հեռանալու համար, հետո այսպիսի շանս էլ չի ունենալու։ Հայկական հեղաշրջում է լինելու։ Հայկական հեղափոխություն, հեղաշրջում բառը մի օգտագործեք։ Հայկական հեղափոխություն է լինելու, դա Հայկական իրավունք է, հեղաշրջում փողոցով, եթե նա դիմի ռեպրեսիաների, կստանա այդպիսի պատասխան, որովհետև ին տպավորությամբ մենք վերածննդի փուլի մեջ ենք, որպես հասարակություն, եւ հասարակությունը իմ կարծիքով չի հանդուրժելու այս բեսպրիձելը, եթե նկատել եք վերջին 5 օրվա բանավեճերով, այսինքն մենակ հմեկի բանավեճերի նկատի չունեմ, ընդհանրապես բանավեճերով իրավիճակը փոխվել։ Առաջին անգամ երևի դուք տաղավարներում տեսնում եք իշխանության նվաստացած ներկայացուցիչների, որոնք բոլոր բանավեճերում համարապարտվում են։ Եվ առաջի անգամ տեսնում ենք, որ իրանք պաշտպանվողի դերում են, ոչ թե օրակարգ բերողի։ Սա հանրային տրամադրությունների արտացոլում է նաև։ Սուրենյան, իսկ այսօրվա բանավեճի հետ կապված Գագիկ Ծառուկյանը հրաժարվեց մասնակցել։ Ճիշտ է, հրաժարվել է, որովհետև ակնհայտորեն այնպես են կազմակերպել, որ դա դառնալու է Նիկոլ Փաշինյանի ընդլայնված ասուլիսը, Գագիկ Ծառուկյանը գերադասել է հասարակության հետ շփվի այդ ժամին, քան գնա եւ նպաստի Նիկոլ Փաշինյանի PR-ին։ Բարև ձեզ, ներեցեք ինչ եք որոշել աջակցել Գագիկ Ծառուկյանին։ Չի ասեմ, չեմ ասում։ Բայց իրեն եք աջակցում։ Բայլու, բաստե ինչ եմ անում։ Ինչու հավանում եք իրենի գործերը։ Ոնց, աղջիկ չի, որ հավանեմ կամ չհավանեմ։ Որտև գտնում եմ ճիշտ է դա։ Գործող իշխանության մասին ինչ կասեք, Փաշինյանի մասին։ Ավելի լավ է չասեմ։
որտեղ ոչ մի լավ բան չեմ ասելու։ Ինչու լավ չեն աշխատում, իրենք ասում են խաղաղություն ենք բերել, թոշակներ ենք բարձրացրել, առողջապահության ապահովագրության ծրագիրն ենք ներդրել։ Հա։ Բանը հեսա գազն էլ հեսա հենց այստից են հանելու, հենց այստից։ Թե ընդից չեմ հիշում։ Հա։ Ասում է բիբարի հարցը կլինի։ Հա։ Բիբարներն էլ ստե բերելու է սաղին տա, բաժնի փող ինքը տա, բիբարներն էլ բաժանի։ Ասում է ինձ մանդատ տվեք, որ պատերազմի եռագլուխ կուսակցության վերջին գլուխները կտրեն։ Ում գլուխները։ Պատերազմի եռագլուխ կուսակցության։ Էնի սա ինքը Փաշինյանը սա գլուխն էլ կկդրի ձեռը ճարելնի։ Հենա 5000-ի կոտ կդրեց գլուխները, հմելի ուրիշ է։